2023 թվականի սեպտեմբերից սկիզբ առած քահանաների վերապատրաստման դասընթացը հաջողություն և հետաքրքրություն է գրանցել ինչպես քահանաների, այնպես էլ հոգևոր և աշխարհիկ դասախոսների շրջանում։ Յուրաքանչյուր ամիս Հայաստանի և Սփյուռքի թեմերից շուրջ 25 քահանա 3 շաբաթով գալիս է Մայր Աթոռ, ապրում վանքում, մասնակցում դասընթացներին ու տարբեր արարողությունների։ Ծրագրի պատասխանատուն Վահան եպիսկոպոս Հովհաննիսյանն է։ Ճեմարանական դասընթացի նման չէ, չկա դասագիրք, չկան քննություններ, ավելի գործընկերների հանդիպման է նման։ Ծրագրի մասին ասում է Սրբազան հայրը։ Մենք ծրագիրը ասինք երեք բաժնի բաժնենք։ Առաջինը քահանան որպես առաքյալ, որ գերթա դեպի ժողովուրդ։ Երկրորդը քահանան որպես դաստիարակ, որ կսովորեցնե մեր հաւատքը, մեր աւանդույթները, իսկ երրորդը քահանան որպես հոգեւոր հայր, կմխիթարէ, կբաժնէ ուրախությունը ժողովրդին, կպաշտպանէ աղանդներից եւ այլն։ Հետեւաբար դասախոսները, որ մոտ 3 շաբաթվա 16 դասախոսություն կա, ավելի, որովհետեւ ամեն օր երկու դասախոսություն կա, աս երեք թեմաներով բաժանված են։ Ծեսը որպես քարոզչություն, սուրբգրային սերտողություն, կապելանություն, ժամանակակից կյանքի մարտահրավերներ, սոցցանցային քարոզչություն, արհեստական բանականություն, եկեղեցի և դիակոնիա, դասախոսությունների թեմաները բազմազան ու բազմոլորտ են։ Շուրջ 20 աշխարհիկ և հոգևոր դասախոսներ են ներգրավված վերապատրաստման այս ծրագրին։ Շատ հաճախ մենք կմտածենք, որ պատարագը, արարողությունները զուտ ավանդական բան է, որ պէտք է անենք, քանի որ մեր սուրբ ավանդությունն է, ճիշտ է, ասիկա անշուշտ։ Պիտի պահենք, պիտի պաշտպանենք այդ մեր արարողությունները իրենց աղոթներով, իրենց երգերով, շարականներով, ասիկա կարևոր բան մըն է, բայց ինձի ինչ կը հետաքրքրի, ավելի անոնց նպատակը, գործառույթը, այսինքն ինչու անում ենք ասիկա, ավանդությունները պահելու մեկ կողմ, ինչ բովանդակություն կա, ինչ կա այդ աղոթներուն մեջը, որ մեզ որպես եկեղեցի կը զորացնէ։ Ինչ կարիքներ ունի հայ առաքելական եկեղեցին թեմայով է արդեն 7-րդ անգամ դասախոսում սոցիոլոգ Արթուր Աթանեսյանը։ Սիրով է ընդունել դասախոսելու առաջարկն ու իր համար ևս հետաքրքիր փորձառություն է համարում։ Ըստ մասնագետի՝ յուրաքանչյուրս մեր կարիքների համար եկեղեցուց միշտ պահանջում կամ խնդրում ենք միայն, մինչդեռ պետք է պարզենք եկեղեցին ինչի կարիք ունի և մեր օգնությունն ու աջակցությունն ինչպես կարող ենք մատուցել նրան։ Համագործակցության, միմյանց հետ երկխոսելու բացն է, որ շատ հաճախ խնդիրների է հանգեցնում։ Ես փորձում եմ քննարկել հոգևորականների հետ իրենց կարիքները և իրենց ընկալումը, կարծիքը հայ հասարակության փոփոխությունների մասին։ Դա շատ կարևոր է և հոգևոր արժեքների պահպանման առումով, և ինքնագնահատման առումով, և նաև հասարակության զարգացման միտումների գնահատման տեսանկյունից։ Գիտենք, որ հոգևորականները չեն մասնակցում քաղաքականությանը, սակայն հասարակական կյանքին մասնակցում են և մասնավորապես հասարակությունը այդ մասնակցության ավելի մեծ չափի կարիքն ունի և դրանով էլ եմ կիսվում ունկնդիրների հետ, իրենց պետք է ավելի շատ տեսնենք մեր կյանքում, հասարակության կյանքում, մեդիայում։ Դասախոսությունից հետո քահանաները կբաժնվին երեք խումբերու եւ այնտեղ կլա քննարկում։ Քահանաները շատ հանգիստ, ազատ կսեն, նորմալ, ես համաձայն չեմ դասախոսի հետ։ Նույն ազատություն նրանք ունին դասախոսի ժամանակ, կարան ասեն սրբազան կամ պարոն պրոֆեսոր, ես համաձայն չեմ, որովհետեւ քահանաներ կան, որ թերևս եպիսկոպոսից կամ դասախոսից ավելի շատ փորձառու են դաշտի մեջ, այսինքն ժողովրդի հետ։ Հետևաբար, եթե դասախոսության ժամանակ չեղավ այդ առիթը, քահանաները երեք խումբերու կբաժանվին եւ իրենք այդ երեք խումբերի մեջ կքննարկեն, արդյոք դասախոսության նպատակը ինչ էր, համաձայն ենք, չէ, գործնական գետնի վրա դա ինչ կնշանակի եւ ոնց կարանք փոխել, եւ դրանք գրավոր կանեն, գրավոր մեզ կներկայացնեն իրենց մտահոգությունները, իրենց թելադրանքները, եւ ուրախ եմ ասելու, որ այդ թելադրանքները կհասնի մինչեւ վեհափառ հայրապետ։ Քահանա հայրերի համար երեքշաբաթյա այս շրջանը միմյանց հետ շփվելու, փորձով, գիտելիքով ու խնդիրներով կիսվելու լավ առիթ է նաև։ Ի վերջո, ինչպես իրենք են ասում, համայնքային առօրյայից կտրվելու, առանձնության մեջ աղոթելու, վերալիցքավորվելու կարիք ունեն, իսկ Մայր Աթոռում անցկացրած օրերն այդ ամենն ապահովում են։ Բոլոր քահանաներն էլ, ովքեր գալիս են իրենց ծուխերից, վստահաբար ունեն մի շարք համայնքի մեջ, ուրեմն հովական, քարոզչական, ծիսական խնդիրներ, եւ որևէ մեկը չի խուսափում այդ մասին բարձրաձայնելու, եւ կարծեմ լավագույն հարթակը այս դասընթացների մեջ հենց այդ հարցերը բարձրաձայնելն է մեր ավագ եղբայրների եւ մնացյալ դասախոսների ներկայությամբ։ Ես այսօր որպես հոգեվոր հովիվ 110 ընտանիք ունիմ Էրբիլի մեջ, որ իրենք ներգաղթեցին Բաղդադեն, Մուսուլեն, Բասրայեն, Էրբիլ, որովհետև Էրբիլը Քուրդիստանի շրջանը ապահով շրջան է այսօր, եւ այնտեղ մեծամասնությունը կապրին եւ իրենց աշխատանքներով կզբաղվին։ Այո, երբ մենք պիտի վերադառնանք, մեր զորությունը, գոհունակությունը առնելով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնինից, եւ երեկ արդեն վեհափառ հայրապետին հետ տեսնուեցանք եւ իր օրհնություններն ալ մեր հետ պիտի առնենք, որպեսզի բաշխենք մեր հավատացյալ ժողովրդին, որպեսզի իրենք ալ կայուն մնան իրենց հոգեւոր կյանքի մեջ։ Այսօր օր օրի, ժամ առ ժամ, րոպե առ րոպե նոր մարտահրավերներ է մեր քահանաների դեմ դուրս գալիս, աշխարհը անընդհատ փոխվում է եւ բնականաբար այս դասընթացները բավականին մեզ օգտակար են, որպեսզի մեր համայնքներում, մեր թեմերում կարողանանք ավելի մեծ դիմակայում ունենանք տվյալ մարտահրավերների։ Դասընթացի ընթացքում յուրաքանչյուր խումբ պարտադիր հանդիպում է նաև Ամենայն Հայոց Հայրապետի հետ, ստանում Նորին Սրբության օրհնությունը, հայրական խրատներն ու հորդորները։